Առաջին անգամ Մաչանենց արվեստի միջազգային սիմպոզիումն անցկացվել է Հայաստանի սահմաններից դուրս։ Մշակութային տոնն ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի Օրենջ Քաունի քաղաքում 9-րդ անգամ է ազդարարվել։ Արվեստագետներին օվկիանոսի ափին ստեղծագործելու բացառիկ հնարավորություն է տրվել։ Սիմպոզիումին մասնակցել է հայ եւ օտարազգի 33 նկարիչ։ Գրիգոր Մաչանեց Բաբախանյանը սիմպոզիումի բացմանը ելույթով է հանդես եկել։ Նկարիչներին հորդորել սիրել հայրենիքը, սիրել ու հարգել միմյանց եւ բարձր պահել ազգային արժեքներն ու հայ մշակույթը։ Այս թրթիրի հեղինակը բոլորս ենք։ Այստեղ առանձին հեղինակ չկա, այստեղ բոլորս համահեղինակ ենք, որովհետեւ մենք առանց իրար նման ենք ցախավելի այն ճյուղերին, որոնց հեշտ կլինի կոտրել։ Իսկ եթե որ մենք միասին ենք, մենք ներկայանալի մշակույթ ենք ու գիտենք, որ աշխարհում բոլոր պատերազմները լինում են մշակույթի համար։ Բաբախանյանը կարծում է, հաղթանակները սիրուց են ծնվում։ Այնինչ որ եղավ այս վերջի արտությունը, հիշենք, որ 90-ականներին հաղթանակ են ունեցել։ Հիշենք, որ հաղթանակին, եթե պարտությունն է հաջորդել, նորից կարող է հաջորդել հաղթանակը։ Մի պայմանով ավելի շատ սիրենք իրար, սիրենք ոչ թե խոսքով, սիրենք ոչ թե բարձրագոչ ճառերով, այլ ուղղակի գրկենք իրար ու ասենք, առանց քեզ ապրել չեմ կարող։ Գրիգոր Մաչանեց Բաբախանյանը շնորհակալություն է հայտնում ներկաներին սիմպոզիումի կայացման և կազմակերպչական աշխատանքների համար։ Սիրելի նկարիչներ, շնորհակալություն ձեզ, որ միացաք ես գաղափարին։ Շնորհակալություն Գայանեին մեզ առաջարկելու, որ սիմպոզիումը անցկացվի այստեղ։ Իսկապես շնորհակալ եմ, որովհետև շատ հետաքրքիր ճաշակ ունեցող մարդ է եւ զգաց սրտով, մտքով, որ այստեղ հետաքրքիր կլինի։ Գայանե ջան, հյուրընկալելու համար շնորհակալություն քեզ։ Սիմպոզիումի ընթացքում ելույթ է ունեցել օպերային երգիչ Ռուբեն Թելունցը, երգիչ երգահան Զարեհ Թևանը, ջութակահար Մերուժան Մարկարյանը։ Հրաշք բնության գրկում ու օվկիանոսի ալիքների ներքո մտքի գոհարները կտավներին հանձնելուց հետո նկարիչները մասնակցել են վարպետության դասերի։ Հայկական պարերի վարպետության դաս է անցկացրել Արսեն Գյուլեսերյանը։ Սիմպոզիումի ժամանակ ծնված նկարների ցուցահանդես վաճառքը տեղի կունենա ապրիլի 7-ին Հոմենետ Մեն Գլենդել Արարատի ցուցասրահում ժամը 17:00-ին։ Ստացված ամբողջ հասույթը կտրամադրվի Հայ Միասնության Խաչ Բարեգործական Մշակութային Հասարակական Կազմակերպության կրթական մշակութային ծրագրերի իրականացմանը։ Ցուցահանդեսի ժամանակ կներկայացվի Մաչանենց թատրոնի «Մի կյանքի պատմություն» մոնոներկայացումը։ Պիեսը եւ բեմադրությունը Արուս Մկրչյանինն է, գլխավոր դերակատարը Մերի Սահակյանն է։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։